Հարազատ իմ ժողովուրդ, այսօր խոսում ենք իհարկե ընկույզի մասին, որ դեռ կանաչ է եւ այն նույնիսկ շատ առողջարար եւ օգտակար մեր յուրաքանչյուր օրգան համակարգի, հատկապես վահանաձև գեղձի համար։ Տեսեք, մեր ընկույզը, որը դեռևս այն փոքր է եւ այսպես կանաչ, սիրելիներս, այն հակաօկսիդանտների հրաշալի քանակություն է, այն պարունակում է վիտամին C ավելի շատ, քան յուրաքանչյուր այլ սննդակարգում, եւ ամենակարևորը վահանաձև գեղձի համար անփոխարինելի է, սիրելի իմ ժողովուրդ։ Ինչպես ենք օգտագործում, վերցնում ենք ընդամենը 3 կիլոգրամանոց ապակյա տարա եւ բաժանում 4 մասի։ Երեք մասը լցնում ենք այս ընկույզը իհարկե աղացած վիճակում, իսկ վերևի մեկ մասը մեղր մաքուր անարատ խառնում ենք եւ օգտագործում օրը երկու անգամ՝ առավոտյան սոված եւ կեսօրին մինչ ուտելը, եւ այն խթանում է ոչ միայն ձեր վահանաձև գեղձի աշխատանքը, այլ նաև խթանում է ամբողջ օրգան համակարգերի, այն կարգավորում է ձեր սրտի աշխատանքը։ Եթե ունեք վահանաձև գեղձի խնդիր, անպայման կատարեք սոնոգրաֆիա։ 3000 դրամ մուծելով դուք արդեն տեսնում եք ինչպես է աշխատում, եւ հորմոնները տալուց հետո դուք տեսնում եք ինչպիսի վիճակ է հորմոնների վիճակը եւ իհարկե բժշկի ցուցումով եւ բուժումով կարգավորում ձեր վահանաձև գեղձի վիճակը։ Եթե ունեք վահանաձև գեղձի խնդիր, անպայման, սիրելիներս, զանգահարեք 010 500 560, մենք ոչ միայն կկատարենք բուժում, այլ նաև սննդակարգ, վիտամինների համակարգ, ինչպես օգտագործել եւ ինչ ձևով, եւ նաև ինչպիսի պահվածք եւ ռեժիմ։ Իհարկե, սիրելի իմ ժողովուրդ, եթե ունեք նման խնդիր, անպայման պետք է դիմել բժշկի։ Եթե մեզ կվստահեք, եթե զգում եք, որ կա նման խնդիր, ապա զանգահարեք 010 500 560։